मेहरबान मेहरबान कहने ताने की हाय हाय कर जाना तो इन सामान में स्पाते हुए हाय सो मेरे का रत्न बेलो आवेजी चांपोर्ट मेहरबान मेहरबान कहने मावान ताले सीन नवी बात उस से एक दिन ये भी खोनाल में हाय बेलो मेरा हिस्सा था कि हाय सो खोलो विश्लो उम्मीद से बात किसान पास तो में और किसान ये उदारी व्यक्ति ये प्रताप वाचे हाय रेनी ये किसान मंदिर ये तरवात से लास गए ना जना पत किसान हाथ से नमान ओइना खेलोस नहीं शनोरी Վերստին զորացավ հայի մարտական ոգին։ Ամրագրվեց կոր միասնությունն ու հաղթելու կամքը, որի արդյունքում մեզ վախտադրված Արցախյան ազատագրական պատերազմը դարձավ մեր նորօրյա պատմության հերոսական էջերից մեկը։ Ցավոք, մեծ հաղթանակի հպարտություն պարգևողների շատերն անմահացան։ Եվ այդ անմանների շարքում Իրանը թողեց նաև մեծ հայրենասերը՝ Մեխակ Մեխակյանը։ Ար համարելով մահը նա Արցախյան պայքարի առաջին իսկ օրերից զինվորագրվեց հայրենիքի պաշտպանությանը, գիտակցված գնաց զուրացվող գնդակների, ռումբերի ու ականների պայթյունների ընդառաջ, կարմեցնելու պատերազմի մահաբեր ընթացքը։ Եվ դա նրան հաջողվեց ամենաթանկ ճանապարհով՝ կյանքով, որն ընդհատվեց 1994 թվականի մայիսի 1-ին Թալիշի բարձունքներից մեկում։ Իսկ պատմության մեջ ամրագրվեց մի փաստ, որ եթե չլիներ Մեխակ Մեխակյանի հաստատակամությունը ու անձնազոր նվիրումը, թերևս հնարավոր չլիներ պահել Թալիշի վերջին բարձունքներից մինչև Մարտակերտի դաշտային հատվածը ցկվող լեռնաշղթան։ Ինչ խոս, կարճ, սակայն իմաստալից ու հերոսական կյանքով ապրեց Մեխակ Մեխակյանը, դարձավ այն փոքրաթիվ մարդկանցից մեկը, ովքեր ապրում են նաև մահվանից հետո, և իրենց ապրած ամեն մի օրով սերունդներ կրտում ու հայրենասիրության դասեր տալիս։ Հավես պարտք ես հերոս, որ քո կյանքը զոհեցիր հանուն անկախ ու պաշտպանված հայրենիքի, հանուն մեր խաղաղ արդեն։